Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լորու մարսպետարանի ստորաբաժանումները շարունակում են ներկայանալ 2016 թվականի հաշվետվություններով, այս անգամ լսվել է ընտանիքի կանանց և երեխաների պաշտպանության բաժնի հաշվետվությունը։ Մանրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի կողմից հաշվետու ժամանակահատվածում ուսումնասիրվել են թվով 840 կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաներ։ Կատարվել է նրանց կարիքների գնահատում, ուսումնասիրման ու գնահատման արդյունքների հիման վրա մշակվել են նաև կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաների սոցիալ-հոգեբանական վերականգնման անհատական ծրագրեր և ապահովել դրանց իրականացումը համապատասխան հաստատություններում։ 2016 թվականին 23 երեխա տեղափոխվել է Մանկատու, նրանցից առանց ծնողական խնամքի մնացած և կյանքին ու առողջության համար բարենպաստ պայմաններում գտնվող 22 երեխա։ Մեկ երեխայի դրվել է եզրակացում մասնագիտացված Մանկատում տեղափոխելու համար 23 երեխա դուրս է գրվել Մանկատումից և 01/01/2017 թվականի դրությամբ Մանկատանը բնակվում է 64 երեխա։ Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիմ 1 գիշերօթիկ հաստատություն է ընդունվել 24 երեխա։ Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիմ 1 գիշերօթիկ հաստատությունից դուրս է գրվել 23 երեխա և 01/01/2017 թվականի դրությամբ կենտրոնում խնամվում է 105 երեխա։ Ոստիկանության համապատասխան ծառայությունների և խնամատարության ու հոգաբարձության հանձնաժողովների հետ համատեղ քննարկվել են Մուրացիկ թափառաշրջիկ իրավախաղ հանցագործություն կատարած անչափահասների խնդիրները։ Անհրաժեշտության դեպքում արվել են ուղղորդումներ, համապատասխան հաստատություններ, կանխարգելման աշխատանքներին իրականացվել իրենց երեխաների վրա բացասական ներգործություն ունեցող հակասոցիալական վարքագիծ դրսևորող ծնողների հետ։ Իրականացվել է հանրակրթությունից դուրս մնացած, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթական իրավունքի պաշտպանությունը, նրանց ներգրավելով հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Ընդհանուր հաշվառման մեջ է գտնվում 22 երեխա։ Այդ կապված հատուկ դեպքերի ուսումնասիրման և երեխայի ամփոփ պաշտպանության շարքի պաշտպանության ապահովման բնագավառում կատարվել են հետևյալ աշխատանքները. Եղել են երեխաների կյանքի և առողջության դժվարացող միած իրավունքի և շարքերի կոտնահարման հատուկ դեպքեր, որոնց բաժնի աշխատակիցներն արագ արձագանքել են վերականգնելով երեխայի իրավունքները։ Այն դեպքերն են, որոնց արագ արձագանքումը ոչ թե հաստատ խտային կամ չգիտեն, այլ ուղղակի անմիջական մեր մասնագետների ներկայացումով է լինում։ Առավել ևս պիտակ ես տարի մենք ունեցել ենք որոշակի նման խնդիրներ, որոնք անմիջապես պետք է տեղում արձագանքեն։ Ընդհանուր նեարական դպրոցներում սովորում է 666 երեխա, ընդհանուր հատուկ դպրոցներում 116, առանձնահատուկ պայմանների կարիք ունեցողը 782 երեխա, տնային ուսուցում է կազմակերպվում 27 երեխայի համար։ Բաժինը սերտ համագործակցել է հասարակական կազմակերպությունների և միջազգային կառույցների հետ։ Բեռնաթափման ծրագրի շրջանակներում էլ ընտանիքի վերադարձել Վանաձորի Մանկատան 6, Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 հաստատության 4, Վանաձորի մտավոր թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ օժանդակ դպրոցի 1 և Սպիտակի թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ օժանդակ դպրոցի 8 երեխա։ Բաժնում կատարվել է մոտ 840 քաղաքացու ընդունելություն, որի ընթացքում տրվել են համապատասխան ցուցումներ և խորհրդատվություններ տարբեր հարցերի շուրջ։ Բաժնի պետն անդրադարձավ նաև կանանց և տղամարդկանց իրավահավասարության ուղղված աշխատանքների իրականացմանը, խոսելով 2017 թվականների անելիքներից, նա նշեց, որ բաժինը նախատեսում է ձևավորել բաժնի աշխատակիցներից, հասարակական կազմակերպություններից, ոստիկանությունից և հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներից կազմված մասնագիտական խումբ, որը պարբերաբար հանդիպումներ կունենա Բուհերում, ավագ դպրոցի ընտանիքի վերաբերյալ բարոյախորհրդական զրույցներ անցկացնելու նպատակով։ Նա նշեց, որ ընթացիկ տարում բաժնին պատասխանատու աշխատանք է սպասվում նաև երեխաների խնամք իրականացնող հաստատությունների վերակազմակերպման գործընթացը ճիշտ կազմակերպելու նպատակով։ Մարսվետը շնորհակալություն հայտնեց հաշվետու տարում իրականացված աշխատանքների համար ու նշեց, որ բաժին իր գործելավոճով ու աշխատանքի նկատմամբ պատասխանատվությամբ էականորեն առանձնանում է։ Դա է պատճառը, որ հանրապետությունում իրականացվող պիլոտային ծրագրերի մեծ մասն իրականացվում է հենց Լոռու մարզում։ Արթուր Նալբանդյան հանձնարարեց 2017-ին առավել լուրջ ուշադրություն դարձնել համայնքների խնամատարության ու հոգաբարձության հանձնաժողովների գործունեությանը։ Հնարավոր է, որ նաև փորձեք խորհրդատվական և մեթոդական ուղղություններ ցույց տալ հանձնաժողովի ձևավորման կարգում մնացած աշխատանքների մասին։ Հանձնաժողովների աշխատանքը մեզ համար չափազանց կարևոր է, և եթե մենք ունենք համայնք, որտեղ հանձնաժողովները լիարժեք գործում են մեր համագործակցության շրջանակներում, որևէ խնդիր չունենա աշխատանքի արդյունավետությունը ամենաբարձր մակարդակի վրա։ Եվ եթե տեսնում ենք, որ
դրան հակառակում ենք համայնքներ, որտեղ խնամակալության հակաբարության հանձնաժողովներ են տարած չեն գործում կամ ձևական բնույթում։ Այս առումով այդ համայնքներում նմանատիպ խնդիրը ավելանում է։ Նակայություն հայտնեց նաև հասարակական միջազգային կազմակերպություններին, շահագրգի ռայկառույցներին, բաժնի հետ ակտիվորեն համագործակցելու համար։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը և տեղափոխվում Վանաձորի քաղաքապետարան, որտեղ էլ Մամիկոն Ասլանյանը ընդունել է քաղաքացիներին։ Ինչ հարցերով են դիմել քաղաքապետին քաղաքացիները, փորձել է պարզել Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելությունը։ Սա տարեց սկզբից անցկացված երկրորդ ընդունելություններ։ Այս ընթացքում տարբեր խնդիրներով քաղաքապետարանը դիմել 60-ից ավելի քաղաքացի։ Հերթական հանդիպմանը հերթագրվել էր 33 հոգի, ներկայացել 26-ը։ Քաղաքի վթարային շենքերի, հանրակացարանների ու տնակային ավանների բնակիչները հիմնականում դիմում էին բնակապահովման խնդրով, ցանկություն հայտնում տեղափոխվել բարվոք պայմաններով բնակարան կամ ընդգրկվել բնակարանի հատկացման ծրագրում։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի խոսքով տարբեր առիթներով 700-ից ավելի մարդ դիմել են նույն հարցով։ Խնդիրը գլոբալ լուծման կարիք ունի, ինչի ուղղությամբ քայլեր ձեռնարկվում են։ Մենք այդ հարցը նաև ավելի բարձր վերինացյալներում ենք բարձացրել, սպասում ենք, տեսնենք ինչ գլոբալ լուծում կառաջարկվի ուղղակի, որպեսզի միանգամյա կարգով կամ դեկուս փուլ առ փուլ Վանաձոր քաղաքում լուծվի անօթևան մնացած մարդկանց խնդիրը։ Այդ որոշ տարին արդեն երկուլային դերությունների ու Վանաձորի քաղաքապետարանի համաֆինանսավորմամբ կիսակառույց շենքերի վերականգնման միջոցով ոչաղետի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների հատկացվում են տներ տարոն 3 թաղամասում։ Անցյալ տարի օրինակ լուծվել է 12 ընտանիքի բնակարանի խնդիր։ Քաղաքապետի խոսքով այս տարվա համար ևս նախնական պայմանավորվածություն կա, ժողովրդման կհանձնվի 30-ից 35 բնակարան։ Մեր նախնական պայմանավորվածությամբ ծրագիրը շարունակվելու է, դեռ գործնական քայլերը չենք կատարել, այսինքն պայմանագրի կամ հուշագրի կնքում, բայց բանավոր պայմանավորվածություն ունենք, որ շարունակվելու է։ Ընդունելության եկած քաղաքացիներից ոմանք դիմել էին աշխատանքի տեղավորման, բնակարանի ժառանգության փաստաթղթային ձևակերպումների, գրանցման, աղքատության նպաստի ճանաչման և այլ հարցերով։ Մեծ թիվ էին կազմում նաև կենցաղային խնդիրներով, զինվորներին այցելության մեկնելու, սոցիալական աջակցություն ստանալու խնդրանքով դիմողները։ Դուր ես սարել ամեն ինչով, ինքը օգնում է ինձ, ես երկրորդ անգամ աջակցում եմ և օգնում եմ, դասը սանջատել էին, եկա իրան դիմեցին, ինքը ասավ ես կօգնեմ։ Ասավ, եթե աշխատանք բացվեմ, հնարավոր է։ Իմ հարցը առանց որևէ բանի ընդունվելա, մարդը ընդունեց, պրոբլեմ չկա, իրոք որ գոհեմ իրանից, շատ գոհեմ, ապրի ինքը, ապրի իրա բալեքը։ Խնդիրների սպեկտրը կապված և եղանակային և կլիմայական պայմաններից այս անգամ ու տարեսկզբից սկսած մի քիչ ավելի շեշտադրումը կոմունալ ծառայությունների, վճարների, գումարների հետ է կապված, հիմնական մասը ֆինանսական աջակցության կարիք ունեն քաղաքացիների, բնականաբար ովքեր որ խիստ կարիքավոր են, նրանց մենք կօգնենք, որոշակի ֆինանսական աջակցություն կդրամադրենք, որքան մեր հնարավորությունները ներում են, մենք աշխատում ենք բոլորին աջակից լինել, իհարկե մարդիկ կան, ովքեր ուղղակի ոչ թե խիստ կարիք ունեն, այլ մարդիկ ուղղակի ոչ աշխատանք են փնտրում, բայց և աշխատունակ են, և առողջ են ֆիզիկապես, բայց մարդիկ սովոր են նաև օգնություններ ստանալու միջոցով, հետևաբար տարբեր կատեգորիայի մարդիկ կան, որ մենք աշխատում ենք նաև դրանք դասակարգել, որպեսզի առավել խիստ կարիքի մեջ գտնվողներին տանք այդ ֆինանսական աջակցությունները։ Հանդիպման ընթացքում քաղաքապետին դիմեցին նաև առողջապահական խնդիրներով։ Վիրահատության համար պակասող գումարը համայնքի բյուջեից հատկացնել հնարավոր չէր, սակայն անձնական միջոցներով քաղաքացուն քանիցս աջակցել են։ Այս անգամ ևս անհատների օգնության կարիք կա։ Համայնքային իշխանությունների լիազորությունների սահմանում հնչած հարցերի ուղղությամբ տրվեցին հանձնարարականներ, մյուս հարցերով քաղաքացիներին ուղղորդեցին համապատասխան կառույցների մոտ։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Գերմանիայի կառավարության արտակարգ իրավիճակների գլխավոր հանձնակատարը այցելել է Սպիտակ, այցի նպատակն է պարզել, թե ինչ աշխատանքներ են կատարվել 88-ի աղետից հետո և ինչի կարիք կա։ Պարզվում է, Գերմանիայում պատրաստ են նոր աջակցություններ ցուցաբերել։ Մանրամասները Գոհար Մովսիսյանից։ Ազատ,
Սպիտակ քաղաքի կամարների ներքո լորում արձային փրկարարական վարչության պետ Կարեն Հովանիսյանը դիմավորեց Գերմանիայի Դաշնային կառավարության արտակարգ իրավիճակների գլխավոր հանձնակատար, Դաշնային տեխնիկական օգնության բյուրոյի նախագահ Ալբրեխտ Բրյոմենին, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տնօրենի տեղակալ գեներալ-մայոր Նիկոլայ Գրիգորյանին։ Գերմանիայի եւ Հայաստանի հրշեջ փրկարարների համագործակցությունը տասնամյակների պատմություն ունի։ Դեռ 1996 թվականին Գերմանիայից 12 Մերսեդես Մագնիշի հրշեջ մեքենաներ նվիրաբերվեցին Հայաստանին, որոնցից մեկն էլ արդեն 20 տարի ծառայում է Վանաձորի թիվ 1 հրշեջ փրկարարական ջոկատին։ Իսկ Սպիտակի հրշեջ փրկարարական ջոկատը, որն առաջին կամավորական ջոկատն էր, ստեղծվել է գերմանական Կարմիր Խաչի աջակցությամբ։ Ալբրեխտ Բրյոմենի Հայաստանից պլանավորված էր արտակարգ իրավիճակների նախկին նախարար Արմեն Երիցյանի կողմից նպատակն էր համագործակցության առավել սերտ ուղիներ նախանշել։ Ուսուցման խնդիրներ և հրշեջների փրկարարների պատրաստման խնդիրներ, համատեղ ուսումնավարժությունների, ինչպես նաև տեխնիկական աջակցության։ Ներկաները նախայցելեցին Սպիտակի գերմանական կոչվող թաղամաս, թաղամասն այդ անվանումն է ստացել, քանի որ Սպիտակի ավերիչ երկրաշարժից հետո կառուցվել է գերմանացիների կողմից։ Ժամանակավոր բնակության համար հատկացված 72 տնակում մինչ օրս ապրում են։ Հյուրը հետաքրքրվեց, թե Սպիտակում ինչ քայլեր են իրականացվել երկրաշարժից 28 տարի անց աղետի գոտու վերացման հետ կապված։ Բրյոմենը շփվեց թաղամասի բնակիչների հետ աղետի գոտում աշխատած գործընկերների խնդրանքով էլ լուսանկարվեց վերջիններիս հետ։ Ասում է, գերմանացի փրկարարներին հետաքրքրում է, թե այն օրերից հետո ինչ փոփոխություններ են տեղի ունեցել Սպիտակում։ It was nearly 30 years ago that here was Մոտ 30 տարի առաջ էր, երբ տեղի ունեցավ աղետը եւ գերմանացիները եկան աջակցելու։ Ունեն բազմաթիվ գործընկերներ, ովքեր եղել են այստեղ։ Այդ տարիներին THW կազմակերպությունից փորձել են ձեր կողքին դինել այդ դժվարին ժամանակներում, եւ ես ցանկանում եի տեսնել այսքան տարիներ անց ինչ փոփոխություններ է կրել քաղաքը։ Մենք ցանկանում ենք կազմակերպել միջազգային հանդիպում 30 տարի անց հենց այս քաղաքում, քանի որ ամբողջովին ավերվել էր քաղաքը, մեծ մասը վերականգնվել է, բայց դեռևս ոչ ամբողջությամբ։ Ցանկանում ենք այս ժողովուրդն իմանա, որ իրենք մոռացված չեն։ Իհարկե շատ լավ է, երբ կառավարությունները համագործակցում են եւ ունեն շատ լավ հարաբերություններ, բայց ցանկալի է ունենալ նաեւ մարդկային փոխհարաբերություններ հայ եւ գերմանացի ազգերի միջեւ։ Ներկաները ծաղիկներ ու ծաղկեպսակ դրեցին Սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, ապա այցելեցին նաև Սպիտակի հրշեջ փրկարարական ջոկատ։ Հյուրին ներկայացրին ջոկատի կազմը, տեխնիկական հնարավորությունները, այցի ավարտին ծաղիկներ խոնարեցին նաև երկրաշարժի զոհ դարձած հրշեջ փրկարարների հիշատակին նվիրված խաչքարի առջև։ Այցի հաջորդ կանգառը Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնն էր, որտեղ էլ ներկայացվեցին աշխատանքների բնույթն ու ընթացքը։ Աշխատակիցներից մեկն էլ հյուրին մայրենի լեզվով ողջունեց եւ վերջինիս կողմից խորհրդանշական գրիչի արժանացավ։ Այցի եզրափակվեց Վանաձորի թիվ 1 հրշեջ փրկարարական ջոկատում։ Այցը պայմանավորված էր երկրաշարժից 28 տարի անց տեսնել ինչ է կատարվել, ինչն է փոխվել և փնտրել նոր համագործակցության եզրեր։ Տեղում կարողությունների ծանոթանալուց հետո կքննարկվեն նաև համագործակցության ուղիները։ Քոհար Մովսիսյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Սպիտակ, Վանաձոր։ Եթե շարունակում ենք մարզային լրատվությամբ, Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի երիտասարդներն էլ Լոռն անց են կացրել զինվորների հետ, փորձելով փոխել զինվորների սովորական առօրյան, դարձնելով այն առավել հետաքրքիր։ Որքանով է հաջողվել, գիտի Վաչե Մատինյանը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի ներկայացուցիչները բանակի կազմավորման 25-ամյակի նվիրված միջոցառումների շրջանակներում այցելեցին Ենզորամաս։ Մեկ օր բանակում խորագիրը գրող միջոցառումը արդեն ավանդույթ է դարձել կենտրոնի երիտասարդների համար։ Ինչպես յուրաքանչյուր, այնպես էլ այս տարի երիտասարդները այցելեցին Զորամաս ծանոթանալու զինվորների առօրյային, ոգևորելու նրանց և ուղղակի փոքրինչ կտրելու նրանց զինվորական առօրյայից։ Ավանդույթ դարձած այս նախաձեռնությանը մասնակցում էին ոչ միայն ապագա զինվորները, այլ նաև աղջիկները, ովքեր չգիտեին զինվորների առօրյայի մասին։ Զինվորների և երիտասարդների համատեղ առօրյան սկսվեց Զորամաս մուտք գործելուց անմիջապես հետո, ինչպես զինվորականները, այնպես էլ հետ Լոռու մարզային կենտրոնի ներկայացուցիչները մասնակցեցին տողանին, որից հետո շարապարակով անցան հանդիսավոր երթով։ Բաժանվելով խմբերի, կենտրոնի ներկայացուցիչները եւ զինվորները միմյանց դեմ պայքարեցին պարանի ձգում վարժությունում, մեկ-մեկ հաշվով հաղթեց ընկերությունը։ Մ
ասաց, որ շարունակվեց արդեն զորանոցներից մեկի հանգստի և ժամանցի սենյակում, այստեղ արդեն ուժին փոխարինեց միտքը, զինվորները շախմատի տախտակի առջև մրցակցեցին երիտասարդների դեմ։ Ցանկացանք զինվորների առօրյային ավելի ջերմ ու մտերմիկ ձևով ծանոթանալ նրանց հետ շփումը։ Մենք մեզ մի փոքր զինվոր զգացինք և հենց 25-ամյակին նրանց հետ շփումը, նրանց ոգևորվածությունը, նրանց հայրենասիրությունը զգալը մեզ համար մեծ հպարտություն։ Մենք կարողացանք զինվորների առօրյային ծանոթանալ, կարողացանք շփվել նրանց հետ, մենք հասկացանք, թե նրանք ինչ գնով են մեզ պաշտպանում, մենք իմացանք, թե նրանք սահմաններում ինչպես են ապրում, նրանց առօրյան ինչպես է անցնում։ Շնորհակալություն ենք հայտնում նրանց մեր առօրյայի համար, մեր խաղաղ քնի համար։ Շնորհավորում եմ մեր զինվորներին բանակի տոնի կապակցությամբ, ցանկանում եմ, որպեսզի նրանք ողջ առողջ հասնեն իրենց ընտանիքներին, որովհետև նրանք սպասող ունեն ու ամենակարևորը բարի ծառայություն իրենց։ Շախմատիներ հաջորդեցին ռազմահայրենասիրական երգերը, որոնք կատարեցին երիտասարդներն ու զինվորները։ Հաճելի է, երբ որ զորամասի ներսում տեսնում ես մարդկանց, ովքեր ապրում են դրսի կյանքով, մի ոնց որ կարոտը տառնես դրսից, էլի։ Ծրվում ենք այս առօրյայից, զգում ենք իհարկե, զգում ենք մեր կարևորությունը, ամեն վարկյանը սկսում ենք գնահատել, մենք հասկանում ենք, որ հենց այս երիտասարդների համար, այս մարդկանց համար ենք ծառայում, այս մարդկանց, որ լինելու են մեր երկրի ապագան։ Դե լավ ուրախացիք, պես փոխեցիք այսօրվա առօրյան, ինչ ավելի հետաքրքիր անցավ, տեսակ մարզումները բան։ Հետ լոռու մարզային կենտրոնի կամավորների զինվորական առօրյան այսքանով չավարտվեց, վերջիններս այցելեցին ճաշարան, որտեղ զինվորների հետ միասին ճաշեցին։ Շատ կարևոր է ազգ բանակ կապը և մենք փորձում ենք որոշակյորեն պահել դա, լինելով զինվորների կողքին։ Փորձում ենք մեր զինվորների առօրյան առավել հետաքրքիր դարձնել, ինչպես նաև մեր կամավորների հետաքրքրությունը ինչ-որ կերպ բարելու համար նաև այն կամավորների, որոնք մոտ ժամանակները զորակոչվելու են զինված ուժեր։ Հանդիպման վերջում ամփոփելով մրցույթի արդյունքները, հաղթող զինվորները հետ լոռու մարզային կենտրոնի կողմից պարգևատրվեցին պատվոգրերով և խորհրդանշական նվերներով։ Վաչամադինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում էլ մեկ տեսանյութ դպրոցական առօրյայից։ Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին նվիրված Պորտլանդիան ստացվեց Վանաձորի 6-րդ հիմնական դպրոցում, որը կազմակերպել էր Գուրգեն Ղալաչյանը։ Մրցաշարին մասնակցում էին 6-րդ դասարանի աշակերտները։ Պորտլանդիան մեկնարկեց թիմի սպորտալիջ մուտքով, որից հետո հնչեց Հայաստանի պետական օրհներից։ Գնահատելով հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած հերոսներին, նրանց խիզախությունն ու հայրենասիրությունը, ներկաները մեկ րոպե լռությամբ հարգեցին նրանց հիշատակը։ Ծանոթանալով մրցաշարի կանոններին 6-րդ A և 6-րդ B դասարանների աշակերտները ինը վարժությունում միմյանց դեմ պայքարեցին հաղթողի կոչումը նվաճելու համար։ Մաղթում եմ բարձր տրամադրությունը։ Շնորհավորում եմ բանակի 25-ամյակը, մեր զինվորներին թող միշտ քաջ լինեն։ Շատ լավ է, դեռ ոչ հավասար հաշիվ է, և բոլորին մաղթում եմ լավ խաղ։ Վաչամադինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։
Այսքանը ամենացուրտ օրը արջևում է, հետևաբար հետաքրքիր են եղանակի կանխատեսումները, որոնք քիչ անց կներկայացնի Էռնա Անտոնյանը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Eva Dent Ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 2-ի գիշերը Վայոց ձորում, Սյունիքում եւ Արցախում սպասվում է ձյուն։ Լեռնային շրջաններում եւ լեռնանցքներում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Փետրվարի 2-ի ցերեկը 3-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամի հյուսիսարևմտյան շրջաններում մինչեւ 8 մետր վարկյան արագությամբ կլինի օդի ջերմաստիճանը 2-ից 3-ը կնվազի 10-ից 15, իսկ 5-ից 6-ը կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 16, ցերեկը մինչեւ 3 աստիճան ցուրտ, այստեղ սպասվում է արևային եղանակ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամանին կգրանցի 0 աստիճան։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 14, ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, տեղումներ չեն սպասվում, հնարավոր է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 10, ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ, առավոտը կլինի արևային, երեկոյան հնարավոր է անպամացություն, ճանապարհներին ցածր տեսանելիություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 10 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան ցուրտ, Վանաձորում եւս առանց էական տեղումների եղանակ է սպասվում։ Երևանում փետրվարի 2-ից 6-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 12, ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ։ Հայաստանի հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, Հայաստանի հանրապետության տարածքում կան փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ է ուրասարկատնախ փյուր հատվածը, դժվարանցանելի են M10 ավտոճանապարհի Վարդենյաց Լեռնանցքը, M11 ավտոճանապարհի Սոտքար վաճառ հատվածը, Արագածոտնի մարզի Թալինի տարածաշրջանի, Աշտարակի տարածաշրջանի, Շիրակի մարզի բոլոր գյուղական եւ Սյունիքի Վայոց ձորի մարզերի բոլոր ավտոճանապարհները։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծիմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում, բացի կսորթիչով ավտոմեքենաներից։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։